Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը Ռուսաստանի արտգոսնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունն ընկալում է նախ իբրև աջակցություն հանրապետական կուսակցությանը։ Այդ հայտարարությունը ծնվեց մինակ այն պատճառով, այդ իմ կարծիքով ուզում եմ ասել, որ Հայաստանում գտնվեցին ուժեր, որոնք դրսից ուզում են կանչեն տղա։ Դրսից ուժեր են կանչում։ Օրինակ, հանրապետական կուսակցությունը Հայաստանի չունի հենարան հասարակությունում։ Այդ մեծ գաղտնիք չի, դա ցույց տվեց նաև հեղա փոխությունը ու մեծ գաղտնիք չի, որ ռեյտինգը շատ ծածր է։ Հանրապետական կուսակցությունը, երբ որ սկսեց սատարել Ռոբերտ Քոչարյանին այս պատմության ժամանակահատվածում այդ մի քանի օրը, իրանք իմ կարծիքով որոշեցին նաև դրսից կանչել մարդկանց։ Ինչու՞, քանի որ գիտեն, որ ստեղ հենարան չունեն։ Լավ, իրենց հայտարարությունը ի օգուտ Ռոբերտ Քոչարյանին արեցին, բայց իրենք հասկացան, որ ոչ մի ազդեցություն չունեցավ հասարակությանը։ Քաղաքագետը հանրապետականին համարում է 5-րդ շարասյուն Ռուսաստանի համար, սակայն վստահ չէ, որ նախկին իշխող կուսակցությունը Ռուսաստանի արտգոսնախարարի խնդրել է միջամտել, որպեսզի կանխեն Քոչարյանի ձերբակալությունը, իսկ ռուսները Քոչարյանի հետ տեղի ունեցածին արձագանքելու իրենց պատճառներն ունեն։ Այսօր Հայաստանում այդ բացահայտումները մարդի մեկի հետ կապված կոռուպցիայի դեմ պայքարը շոշափում է շահերը այն մարդկանց, ովքեր Ռուսաստանին շատ բաներ տվել են, նաև մեր սուվերենության մի մասը։ Պարզա Ռուսաստանը չի կարող հանգիստ նայել։ Չեմ ասում, իրանք ավելի շատ ակտիվ կմիջամտեն, Ռոբերտ Քոչարյանը գույք պարտքի դիմաց ռեալ ձրի առանց ոչ մի բանի տվեց հսկա գործարաններ Ռուսաստանին ու օբյեկտներ նաև էներգետիկայի։ Ոնց իրանք կարան դա մոռանալ։ Այդ միլիարդների հասնող գները այդ օբյեկտների պարտքի դիմաց տվեցին։ Ըստ Ստեփան Գրիգորյանի, Սերգեյ Լավրովի հայտարարությունից Նիկոլ Փաշինյանը վախենալու կարիք չունի, ինքնանձամբ ճիշտ է աշխատում ռուսների հետ, բայց նրա թիմը պետք է ավելի ակտիվ աշխատի, պետք է հասկանա ռուսների ուզածը։ Այո, այդ թիմը Նիկոլ Փաշինյանի պարտավոր է, ու առաջերտին արտգործնախարարությունը, առաջերտին պարտավոր է հիմա բացատրական աշխատանք տանել, հանդիպել, բացատրել, ասել, այլ ոչ թե ոնց մերոնք արձագանքեցին։ Չէ, մենք ամեն ինչ անում ենք օրենքով։ Դիցուկը քաղաքագետի, ռուսները չհասկացան, թե ինչու Հայաստանն առանց իրենց հետ խորհրդակցելու որոշեց հետ կանչել ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովին։ ՀԱՊԿ-ը լուրջ կազմակերպություն է։ Այդ կազմակերպությունն կա կանոնադրություն, որի համաձայն, ասենք, հետ կանչելը Յուրի Խաչատուրովի ինչո՞ պրոցեդուրա ունի։ Բանավոր հետ չեն կանչում, ես հստակ կարող եմ ասել։ Ուրեմն այդ մտավախությունները պետք է փառատես։ Ստեփան Գրիգորյանը նկատում է, որ Հայաստանն իրավունք ունի առանց որևէ մեկի հետ համաձայնեցնելու սկսել Խաչատուրովին հետ կանչելու գործընթաց, սակայն դիվանագիտական աշխարհում դա անհարգալից է ընկալվում, նախ պետք է խորհրդակցել գործընկերոջ հետ։ Ես չէի ասում, վիրավորված, միգուցե մի քիչ նեղացած են կամ նաստարոժենի։ Դες իրանք հիմա ասում են, այդ ի՞նչ է կատարվում։ Բացի դրանից ես, այո, իրոք ես չեմ համարում սխալ խորհրդակցել Ռուսաստանին։ Ի՞նչ է լավ։ Եթե մենք համարում ենք մեզ ռազմավարական պարտներ, ուստի է, որ մենք անելիք ունենք։ Ռուսները տեսնում են, որ Հայաստանում նոր իշխանություն է, երիտասարդները նոր մտածողությամբ, քաղաքական նոր տեսլականներով, բայց ռուսները սիրում են դեմարդեմ շփումներով որոշակի պայմանավորվածությունները։ Հիմա եկավ Հայաստանում նոր սերունդ իշխանության, ըստ սերնդափոխությունը ինչ որ չափով գնում է, ամբողջությամբ չէ կատարվել, բայց գնում է, ու այդ նոր մարդիկ մի քիչ ուրիշ տիպի մտածելակերպ ունեն, ուրիշ տիպի մարդիկ են։ Այո, Ռուսաստանը նկատմամբ շատ լավ են, բայց ուրիշ են։ Ռուսաստանը չի հասկանում դա։ Ուրեմն պետք է ավելի սերտ հարաբերություններ հաստատես, նստես, քննարկես, նստես սեղանի շուրջ, ուտես, խմես։ Քաղաքագետի համար էական է, սակայն այն, որ ռուսները պետք է սովորեն հասկանալ, Հայաստանի իշխանությունը սկսել է գնահատել իր ինքնորոշումը։